Պարոն Պողոսյան, այս կարգավորմամբ ըստ էության մենք հարկման բազայի հետ կապված որոշակի շտկումներ ենք իրականացնում, խոսքս առաջի փոփոխության հետ է կապված, բայց մենք այստեղ ունենք ավելի լուրջ խնդիր, քան այս փոփոխությամբ փորձում ենք կարգավորել, խոսքս հարկման բազայի հետ կապված, մասնավորապես շուկայական մոտարկված արժեքների մասին է. Դուք հավանաբար տեղյակ եք, որ վերջի փոփոխություններով պայմանավորված, այլևս կադաստրային արժեքները, որոնց նկատմամբ հաշվարկվում էր և հարկման բազայր ընդունվում, այլևս ընդունվում են այն շուկայական մոտարկված արժեքները, որոնք կադաստրի պետական կոմիտեի կողմից միասնական ձևով կիրառվում են։ Եվ փորձը ցույց է տալիս, որ առաջի երկրորդ երրորդ գնային գոտուց դուրս բոլոր անշարժ գույքերի հետ կապված այդ մոտարկված շուկայական արժեքները ըստ էության որևէ առնչություն չունեն շուկայական արժեքների հետ։ Ասեմ ավելին, որ մարզերում հարկման ենթակա 18% շահութարկող հարկվող գույքի դեպքում նույնիսկ իր շուկայական արժեքը այդ հարկի չափ չի գոյացնում։ Եվ դրանով պայմանավորված բազմաթիվ դժվարություններ են առաջանում, այսինքն մենք այստեղ բազայի շեմ ենք սահմանում, բայց բազայում լուրջ խնդիր ունենք, սրա հետ կապված ձեր մոտեցումը խնդրում եմ հայտնել։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Սիմոնյան, տեսեք, մոտարկված եզրույթն արդեն իսկ խոսում է այն մասին, որ գույքային հարկերով հարկման նպատակով հիմք ընդունվող բազաները հաշվարկվել են մոտարկման արդյունքում, որովհետև անհատական համատարած գնահատում իրականացնելը, եթե ճիշտ եմ հիշում, ավելի քան 1.300.000 գույքային միավորներ կան հաշվառված, ինքներդ կարծում կհամաձայնեք, որ բավական ռեսուրսատար և ժամանակատար աշխատանք է, և հետևաբար հարկման բազաների հաշվարկման հիմքում դրվել է մոտարկման սկզբունքը։ Նաև ընդունում եմ, որ կան և կլինեն թերևս դեպքեր, երբ որ իմ նշած եղանակով հաշվարկված շուկայական արժեքին մոտարկված արժեքը որոշակիորեն տարբերվում է դրա շուկայական իրական գնից։ Սա հարց է, որը որ մեր ուշադրության կենտրոնում է, ես չեմ հասցնի իմ պատկերացրած լուծումները ներկայացնել, բայց եթե արձագանքից հետո հնարավորություն տրվի, ավելի կմանրամասնեմ։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Պարոն Պողոսյան, ես ձեզ պիտի հուշեմ, որ այդ դեպքերը ոչ թե գոյություն ունեն, մի քանիսն են։ Ես վստահաբար ձեզ ասում եմ, որ երկրորդ երրորդ գնային գոտուց դուրս, ավելի բարձր, մինչև 21-րդ գնային գոտի, մոտարկված շուկայական արժեքները որևէ առնչություն չունեն իրական շուկայական արժեքների հետ։ Ասեմ ավելին, այդ տարբերությունը երբեմն անգամների տարբերություն է, անգամների։ Դուք շատ պարզ կարող եք վերցնել մի որևէ ծայրամասում գտնվող անշարժ գույք, չեմ ասում էլ մարզերում, մոտավորապես, այսինքն շատ պարզ է, կայքում վկայականի համարը գրում եք և մոտարկված շուկայական արժեքը ստացվում է, և համեմատել իրական շուկայական արժեքի հետ, և կտեսնեք, որ տարբերությունը անգամների է երբեմն, և դժբախտաբար այս պարագան մեզ հարկման բազա է հանդիսանում, այսինքն սա լրջագույն խնդիր է, որի մասին դուք պիտի մտածեք։ Պարոն Սիմոնյան, իրականում ձեր նկարագրած երևույթի ճիշտ հակառակ երևույթն էլ կա, երբ որ մոտարկված արժեքները էականորեն ավելի ցածր են, քան շուկայական արժեքը, այսինքն դեպքերը բազմազան, ու դա հետևանք է նրա, որ մենք չունենք, չենք կատարել անհատական գնահատում նշածս պատճառով, այլ ունենք մոտարկված գնահատում, բայց համաձայն եմ, որ սա հարց է, որը առնվազն պետք է ուշադրությամբ ուսումնասիրել ու լուծումներ փնտրել, ու քննարկվել են նմանատիպ լուծումներ, ընդ որում տարբեր այլընտրանքային, բայց լուծումներից թերևս ամենաիրատեսականը գալիս հանգում է անշարժ գույքի միավորների գնահատման ինստիտուտի կայացման հետ, որի նպատակով կադաստրի կոմիտեի նախաձեռնությամբ կարևոր օրենսդրական փոփոխություններ են կատարվել ամիսներ առաջ, և ըստ էության նախատեսում է ներդնել այնպիսի համակարգ, որը հնարավորություն կընձեռի վստահ լինել, որ անշարժ գույքի գնահատումներն իրականացվում են օրենսդրությամբ սահմանված պահանջներին համապատասխան, արժանահավատ պատկեր են արտահայտում, և այս ճանապարհն անցնելուց հետո գուցե հնարավորություն տրվի սեփականատիրոջը, որը համաձայն չէ, օրինակ, իր համար գնահատված մոտարկված արժեքի հետ, այս անկախ գնահատողների ինստիտուտով անցնելու պարագայում դիմել կառավարությանը, ճշգրտելու համար իր հարկման բազան, կամ գուցե կառավարությունը ինքը նախաձեռնի։ Սրանք հարցեր են, որ մեր օրակարգում են, բայց դեռևս քննարկման փուլ